Յուրաքանչյուր մարզում, յուրաքանչյուր քաղաքում ու գյուղում, յուրաքանչյուր համայնքում մարդիկ ընդամենը ակնկալում են նվազագույն պայմաններ, որպեսզի կարողանան իրենց սեփական ջանքերով արժանավայել կյանք ստեղծել իրենց ընտանիքների համար. Այն քաղաքական ծրագիրը, որ ներկայացրել է հանրապետական կուսակցությունը, հենց մարդկանց այդ ցանկությունների բավարարմանն է ուղղված. Եվ ոչ միայն անհրաժեշտ նվազագույն պայմանների բավարարումը, այլև արժանապատիվ կյանքի իրական հնարավորությունների ստեղծմանը Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու համար։ Հանրապետականն ասում է, ավելի լավ Հայաստան յուրաքանչյուրի համար, ինչպես և ամբողջ երկիրը, յուրաքանչյուր մարդ պիտի հավատա իր սեփական ուժերին։ Միայն այդ դեպքում հնարավոր կլինի փոփոխություն արձանագրել մեր երկրի յուրաքանչյուր համայնքում, ինչպես նաև ամբողջ երկրի մակարդակով։ Մեզնից յուրաքանչյուրը մեր պետությունն է։ Եթե մենք այդ ճշմարտությունը չընկալենք, լավ պետություն երբեք չենք ունենա։ Միմիայն այդ գիտակցությամբ կարող ենք լավ պետություն ստեղծել, որը կլինի յուրաքանչյուրի կողքին։ Հանրապետականն իր ամենակարևոր խնդիրներից մեկն է համարում պետության ու երկրի հանդեպ տիրոջ զգացումը բոլորիս մեջ ամրագրելը։ Ոչ մի մարդ իր սեփականը, իր ունեցվածքը չի անտեսի, չի փչացնի, չի ապականի։ Մեր պետությունն էլ, մեր սեփականն է, բոլորիս էլ հավասար պետք է ծառայի։ Մենք տեր պետք կանգնենք մեր պետությանը, պետությունն էլ պետք է ծառայի բոլորիս։ Այո, սա մեր ընդհանուր երկիրն է, բայց ընդհանուր չի նշանակում ուրիշներինը։ Հայրենիքից օտարանալու կամ որևէ մեկին օտարացնելու իրավունք ոչ ոք չունի։ Սիրելի մարդ ունեցներ, փորձը ցույց է տվել, որ մարդիկ պատրաստ են դիմակայել յուրաքանչյուր դժվարության։ Որևէ այլ ժողովուրդ հաստապ թևաթափ էր եղել ու լքել էր մարդի դաշտը, եթե անցներ այն բոլոր դժվարությունները, որ մենք անցանք։ Սակայն մի բան կա, որի պակասը մարդիկ երբեք հանդուրժել պատրաստ չեն։ Խոսքը արդարության պակասի մասին է։ Անարդարությունն առաջինն է, որ մարդկանց թևաթափ է անում, կոտրում նրանց սրտերը, հույսն ու հավատը։ Ես ուզում եմ, որ մենք միավորենք մեր ջանքերը և մեր երկրում ամրապնդենք արդարությունը, որպես այն լինի արդարություն յուրաքանչյուրի համար։ Սա մեր ծրագրի հենասյուներից մեկն է։ Տարածքային անհամաչափությունները Հայաստանում շարունակում են մնալ սոցիալ-տնտեսական զարգացման լուրջ խոչընդոտ։ Երևանն այսօր իրոք գերծանրաբեռնված է և գերծանրաբեռնված է ի հաշիվ այլ տարածքների։ Այս իրավիճակը չի նպաստում բարեկեցիկ երկիր ունենալու մեր նպատակների իրականացմանը։ Մեր պատկերացրած բարեկեցիկ երկիրն այն երկիրն է, որի բոլոր ծայրերում բարեկեցիկ է ապրում յուրաքանչյուր ընտանիք, որտեղ հողագործն իր եկամուտներով, ուսուցիչն իր աշխատավարձով ու տարեց մարդ իր կենսաթոշակով կարողանում է արժանավայել ապրել։ Մենք շարունակելու ենք մեր ծրագրերն ուղղել հենց այս նպատակի իրականացմանը հավասարաչափ զարգանալու հնարավորությունների ընդլայնմանը։ Պետությունը հավասարապես պետք է կանգնի արդյունաբերողի, շինարարի, առևտրով զբաղվողի ու գյուղատնտեսությամբ զբաղվողի կողքին։ Եվ սա պետք է տեսանելի լինի, այս մարդկանց համար դա պետք է շոշափելի լինի։ Վերջին 5 տարիների ընթացքում մենք կրկնապատկել ենք համայնքային բյուջեներին տրվող դոտացիաները, ընդլայնել ենք տեղական ինքնակառավարման մարմինների լիազորությունները, ֆինանսական և արդյունավետ կառավարման հնարավորությունները։
Եսամենք շարունակելու ենք միևնույն ժամանակ հարկային քաղաքականության միջոցով ուղղորդելու ենք ներդրումները դեպի համայնքներ, նպաստելով նոր աշխատատեղերի ստեղծմանը։ Մեր նպատակն է, որ յուրաքանչյուր հայ ընտանիքի զավակներին հպարտությամբ ուղարկի դպրոց և խրախուսի նրանց լավ ուսումը։ Բոլորս էլ շատ լավ գիտենք, որ հայ ծնողները երբեք իրենց հասու որևէ միջոց չեն խնայել ու արել են հնարավոր առավելագույնը երեխաներին լավ կրթություն տալու համար, հարմարավետ գյուղ և զարգացող գյուղատնտեսություն ստեղծելու համար մենք կատարելագործում ենք և ընդարձակելու ենք ենթակառուցվածքները։ Բոլոր ջանքերը ներդնելու ենք, որպեսզի ստեղծենք ոչ միայն հարմարավետ, այլև արդյունավետ ենթակառուցվածք, որը երկար է ծառայելու սպառողներին։ Հիմնովին պետք է վերանորոգենք բոլոր ճանապարհները, որպեսզի ամրապնդվեն շփումներն ու առևտուրը հարակից համայնքների միջև։ Ընդհանուր առմամբ մեր նպատակն է ստեղծել ժամանակակից ենթակառուցվածքներ յուրաքանչյուրի համար։ Այդ ենթակառուցվածքներով երաշխավորել ենք ոչ միայն այս, այլև գալիք սերունդների բարեկեցությունը։ Սիրելի մարտունեցիներ, մեր երկրում չկան մեծ ու փոքր մարդիկ, կամ միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ով մեզ ժամանակավորապես վարձել է աշխատանքի։ Մենք արդեն երկար ժամանակ քաղաքական ասպարեզում ենք և դուք հասցրել եք մեզ ճանաչել։ Մենք տարիներ շարունակ բարեխղճորեն աշխատել ենք և ցանկանում ենք ավարտին հասցնել մեզ վստահված գործը։ Մենք ասում ենք ավելի լավ Հայաստան յուրաքանչյուրի համար։ Սա լոկ կուսակցական կարգախոշ չէ, սա մեր ողջ ժողովրդի ցանկությունն է։ Ավելի լավ Հայաստանը սկսվում է յուրաքանչյուր քաղաքից ու գյուղից, ավելին սկսվում է մեզնից, յուրաքանչյուրից։ Սա փոփոխությունների համալիր է և նոր մեկնարկ, որ երկրորդ շնչառություն է բերելու մեր տնտեսությանն ու քաղաքականությանը, մեր ներքին ու արտաքին հարաբերություններին, մեր կրթությանն ու առողջապահությանը, դրսում աշխատանք փնտրողին և ներսում ապրողին, Սևանա լճին և ողջ Հայաստանին։ Սիրելի մարտունեցիներ, մենք գնում ենք փոփոխությունների ճանապարհով և վստահ ենք, որ միայն փոփոխությունների ճանապարհով մենք կարող ենք կառուցել լավ Հայաստան։ Եվ որպեսզի այդ փոփոխությունները լինեն արագ, որպեսզի այդ փոփոխությունները լինեն որակով, մեզնից յուրաքանչյուրը պետք է մասնակցի այդ գործընթացին։ Պետք է մասնակցենք և հավատանք մեր ուժերին, որ կարող ենք այդ փոփոխությունները կատարել։ Եվ եթե հավատանք, անպայման մենք կարողանալու ենք հասնել մեր նպատակին՝ լավ Հայաստան յուրաքանչյուրի համար։ Մենք պետք է իրոք հավատանք, որ կարողանանք փոխել։ Ես եկել եմ ձեզ մոտ, սիրելի մարտունեցիներ, երկու խնդրանքով։ Առաջինը, ես բոլորիդ կոչ եմ անում, խնդրում եմ ակտիվորեն մասնակցել ընտրություններին և կազմակերպել ու անցկացնել լավ ընտրություններ։ Այդ լավ ընտրությունները այսօր մեզ չափազանց անհրաժեշտ են։ Անհրաժեշտ է Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, անհրաժեշտ են մեր պետությանը, անհրաժեշտ է մեր հասարակությանը։ Լավ ընտրությունները անպայման նախապայման են հանդիսանում մեր բոլոր զարգացումների, որովհետև այդ ընտրություններով մենք ընտրելու ենք իշխանություններ, ընտրելու ենք ազգային ժողով, այնուհետև կառավարություն, և մեր երկրի հետագա զարգացումը պայմանավորված է լինելու հենց այդ հանգամանքով։ Ուստի բոլորիդ նորից եմ ասում, կոչ եմ անում լինել և ակտիվ և անցկացնել լավ ընտրություններ։
Այդ ընտրությունները անպայման պետք է մեր ժողովրդի վստահությունը ունենան եւ մեր գործընկերների վստահությունը։ Երկրորդ, խնդրում եմ, որպեսզի դուք ձեր քվեն տակ հանրապետական կուսակցությանը, որովհետեւ ես որպես հանրապետական կուսակցության նախագահ այլ ցանկություն չունեմ, որպեսզի մենք կարողանանք շարունակել մեր ծրագրերը, մենք անպայման պետք է ունենանք այդ վստահության քվեն, այլ ճանապարհ չկա։ Մեր ծրագրերի շատ-շատը դեռևս մնացել են չիրագործված եւ մենք պետք է հնարավորություն ունենանք իրագործելու այդ ծրագիրը։ Իհարկե ես որպես հանրապետության նախագահ նպատակ ունեմ առաջին հերթին անցկացնել լավ ընտրություններ, բայց նորից եմ կրկնում, իմ ցանկությունն է, որպեսզի դուք ձեր քվեն տակ հանրապետական կուսակցությանը։ Ընդ որում, ասելով հանրապետական կուսակցությանը, ես նկատի ունեմ թե մեծամասնական եւ թե համամասնական ընտրակարգերով առաջադրված պատգամավորներին։ Եվ ինչպես գիտեք, այստեղ պատգամավորը առաջադրվել պարոն Հակոբ Հակոբյանը, ես վստահ եմ, որ մարտունեցիները նախ իրենց քվեն տալու են պարոն Հակոբ Հակոբյանին, եւ ապա Հակոբ Հակոբյանը արժանապատվորեն ներկայացնելու է Մարտունին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում։ Իհարկե ազգային ժողովում նաեւ այլ մարտունեցիներ կլինեն, բայց ձեր անմիջական այսպես քվեյով պատգամավոր դարձած մեծամասնական ընտրակարգով պարոն Հակոբ Հակոբյանը մշտապես ապահովելու է ձեր կապը ինչպես իշխանությունների, այնպես էլ տարբեր համայնքների հետ։ Ես բոլորի հաջողություն եմ մաղթում, շատ-շատ շնորհակալ եմ ձեր վերաբերմունքի համար եւ կարծում եմ, որ դուք անպայման կվստահեք մեզ եւ մենք ձեզ հետ միասին կառուցենք ավելի լավ Հայաստան։ Շատ-շատ շնորհակալ եմ։